Ռուբինյանն ասում է, օրակարգի շուրջ հարցեր հնչեցրեք։ Այսինքն մենք այնպիսի իրավիճակում ենք, նման մարտահրավերներով, նման անվտանգային խնդիրներով երկրում, թիվ 1 օրակարգը պետք է լինի հարկային օրենսգրքում փոփոխություն կատարելը, թե պետական Թուրքիի մասին օրենքում փոփոխություններ իրականացնելը։ Վստահաբար սրանք չեն մեր թիվ 1 օրակարգային խնդիրները։ Սյունիքում իրավիճակը նախորդ նստաշրջանից հետո որևէ դրական առաջընթաց չի ունեցել, ճիշտ հակառակը։ Այսօր ադրբեջանցիները լայնածավալ շինարարական աշխատանքներ են իրականացնում։ Ինչ են կառուցում այնտեղ։ Որևէ մեկը պատկերացում ունի, ինչ են կառուցում։ Եվ ինչ նոր վտանգներ կարող են այս շինարարական աշխատանքները ստեղծել մեր հայրենակիցների համար։ Նախորդ նստաշրջանից հետո մենք երբ բարձրացանեցինք մաքսակետի տեղադրման մասին, դրանից հետո մեր հայրենակիցները նույնիսկ առևանգվում էին այդ ճանապարից, եւ դրա պատասխանատուն մինչեւ այսօր պարզ չէ, թե ով է։ Ավելին, ես այս հարցով դիմել եմ բազմաթիվ գերատեսչություններին։ Պաշտպանության նախարարության, ազգային անվտանգության ծառայությանը, տարածքային կառավարման նախարարությանը եւ ոստիկանությանը, որպեսզի վերջիններս բարձրանան, ի վերջո նշյալ ճանապարհահատվածում երթևեկությունը ինչպես պետք է կազմակերպվի, կամ ինչ պայմանավորվածություններ կան, եւ առհասարակ անվտանգությունը ինչպես պետք է կազմակերպել։ Եվ ես ձեզ ուզում եմ, սիրելի հայրենակիցներ, տեղեկացնել, որ բոլոր այս գերատեսչությունները նույն պատասխանն են տվել, ասելով, որ նրանց լիազորություններից դուրս է։ Այսինքն մեր երկրում մի կառույց չկա, որ մեզ կասի, ի վերջո այդ ճանապարհով անցնելիս մեր հայրենակիցները ում պետք է ապավինեն, ով է պատասխանատվություն կրում նրանց անվտանգության համար։ Որևէ մեկը կարող է սրա մասին խոսել։ Չեն խոսում, դրա համար էլ գաղտնի պահելու հավանաբար բաներ կան, եթե չեն գալիս ու մեզ հստակ բացատրություններ չեն տալիս։ Բայց մեր հայրենակիցներն այսօր էլ երթևեկում են եւ ստիպված են երկար ժամանակ, հատկապես եղանակային նման պայմաններում անթույլատրելի է, երկար ժամանակ կանգնում են, մինչեւ ռուս սահմանապահը գալիս եւ իրենց ուղղորդում է։ Եվ ցավալիորեն մարդիկ, ովքեր 3 տարի առաջ ասում էին, մենք ենք տերը մեր երկրի, այսօր ոչ երկրին են տեր կանգնում, ոչ էլ